ի վերջո, սիրելի հայրենակիցներ, մենք խոսում ենք նժարի վրա դրված երկու հարցի մասին։ Մի նժարի վրա առողջապահության հարցերով մշտական հանձնաժողով, մյուս նժարին Արցախի հարցերով մշտական հանձնաժողով։ Բայց մենք սա իսկապես քննարկելու բան ունենք։ Ես օրինակ կպատկերացնեի, որ սա այն քիչ դեպքերից է, որ ոչ պետք է մենք միմյանց նկատմամբ բոցաշունչ ելույթներ ունենայինք ընդդեմ կամ աջակցելով կամ քննադատելով, այլ այս դեպքում ունենայինք բացառիկ կոնսենսուս։ Այսինքն ռեալ մենք պատկերացնում ենք, որ ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավորները ասելու են ոչ, չպետք է լինի Արցախի հարցերով մշտական հանձնաժողով, որտեղ պետք է լինի առողջապահական հարցերով մշտական հանձնաժողով։ Իսկապես, այսինքն մենք նժարի վրա կարանք դնենք այս հարցի քննարկում։ Նորից եմ ասում, ձեր գործընկերն է շատ հստակ ասեց, 7-րդ գումարման ազգային ժողովում նորմալ եղել առողջապահական եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողով, որը իր առջև դրված խնդիրները լուծել է։ Հիմա հարց է բարձրաձայնվում 2020 թվականի նոյեմբերի 9-ի արհավիրքից հետո նման պայմաններում, որ բոլորին էլ պարզ է, որ պետք է Արցախի վերաբերյալ ամենօրյա աշխատանք մշտական հանձնաժողովի ձևաչափով, որովհետև միջ խորհրդարանական ձևաչափը, որը տարին երկու անգամ հանդիպում է նախատեսում, որի նույն ձևաչափն էլ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո փոխվել է։ Ի վերջո մենք Հայաստանի Հանրապետության նորագույն պատմության մեջ առաջին անգամ ունենք իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոն զբաղեցնող անձը հոկտեմբեր ամսից չի եղել Արցախի Հանրապետությունում։ Հարգելի գործընկերներ, առնվազն սա ազդակ պետք է լինի, որ ամենօրյա աշխատանք պետք է լինի մշտական հանձնաժողովի ձևաչափով։ Ես ի դեպ Վլադիմիր Վարդանյանին կառաջարկեի, որ ժամանակ ունենա, մի հատ հանդիպի ոստիկանապետի տեղակալ պարոն Ֆիդանյանին եւ մի հատ հարցնի, օրենսդրական ի՞նչ հարցեր ունենք, որ օրհասական են Արցախից Հայաստանի Հանրապետություն տեղափոխված մարդկանց համար։ Իսկապես շատ տեղին է այդ քննարկումը ունենալ։ Դա դռնփակ ռեժիմով է քննարկվել, ես դրա համար ինքս հիմա չեմ հրապարակայնացնում դա։ Բայց որ դուք պատկերացնեք մասշտաբը օրենսդրական հարցերի, որոնք հենց այդ մշտական հանձնաժողովն էլ գլխադասային պետք է լինի, դուք երևի ուղղակի այդ տեղեկությանը չեք տիրապետում։